Այսօր ստուդիայում հյուրուն ենք Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի ղեկավար Աշոտ Մելիքյանն է իմ հյուրը։ Բարի երեկո, պարոն Մելիքյան, նախ շնորհավորում եմ մեր մասնագիտական այո տոնի առիթով եւ հարցս ձևակերպեմ։ Freedom House-ը հայտնի է, որ 2017-ի իր զեկույցում Հայաստանը դասեց ոչ ազատ երկրների շարքում, ձեր դիտարկումները ինչ են ցույց տալիս տեղական կազմակերպությունը։ Իրականում տեղի ունեցավ այն, ինչ որ պետք է տեղի ունենար։ Դժվար էր ենթադրել, որ Freedom House-ը կամ մեկ այլ լարողական կազմակերպություն կամ իրավապաշտպան կազմակերպություն միջազգային ավելի բարձր գնահատական կտային, քան նախկինում կար։ Եվ եթե նախորդ զեկույցում Freedom House-ը 62 բալով մեզ համարում էր ոչ ազատ մամուլ ունեցող երկիր, ապա հիմա 63-ը, ինչքան բարձր է, այնքան ցածր ռեյտինգը ստացվում, հա։ Եվ կարծում դրա ամենագլխավոր պատճառը կամ գլխավոր պատճառներից մեկը դա Խորենացու փողոցի եւ Սայեթաղի իրադարձություններն են։ Հայաստանի իշխանությունները սովորաբար առիթը բաց չեն թողնում, որպիսի միջազգային հարթակներում եւ երկրի ներսում ասեն, որ Հայաստանում խոսքի ազատությունը բավականին շատ բարձր, ավելի ճիշտ մակարդակի վրա է, եւ դա անկախության տարիների ամենագլխավոր ձեռքբերումներից մեկն է, բայց երբ այդ խոսքի ազատությունը պետք է իր գործնական արտահայտումը ստանա, սկսվում են ճնշումներ, սկսվում են բռնություններ, եւ դրանց վառ օրինակը, ասենք, նույն Էլեկտրիկ Երևանի իրադարձությունները 2015 թվականի Բաղրամյան պողոտայի այդ հայտնի իրադարձությունները լուսաբանելիս 24 լրագրողներ եւ օպերատորներ բռնության ենթարկվեցին եւ խոչընդոտումների բախվեցին, եւ ադեկվատ գնահատական փաստորեն այն ժամանակ չեղավ, եւ կարծեմ դա է նաեւ պատճառը, որ մեկ տարի հետո արդեն Սարի թաղում եւ Կորենացի փողոցում այդ բռնությունները նույն իշխանության ներկայացուցիչների ոստիկանական ստորաբաժանումների կողմից կրկնվեցին, եւ չի կարող այս պայմաններում լրագրողը ազատ գործել, եւ միշտ իշխանությունները, երբ կայակոչում են խոսքի ազատության բարձր մակարդակ, պետք է հիշեն, որ իրենք այսպիսի բաներ են արել, կամ ասենք նույն Սուտ ԱՄ կայքի բացահայտման հետ կապված այդ կազմակերպված հայցերի ալիքը ընդդեմ այդ լրատվամիջոցի, եւ փաստորեն ստացվում է այնպես, որ իշխանությունները ուզում են վկայակոչել խոսքի ազատության բարձր մակարդակ, բայց դրա հետ մեկտեղ բացահայտումներ չլինեն, լրագրողները չլուսաբանեն այն վայրագությունները, որոնք որ ցուցաբերում են ոստիկանները, եւ այլն եւ այլն, այդպես չի լինում։ Պարոն Մելիքյան, ինչի՞ց է, ի՞նչ եք կարծում, որ թե ձեր, թե միջազգային հեղինակավոր կազմակերպությունների այդ գնահատականներին իշխանությունները տարիներ շարունակ փաստորեն ձեր խոսքով ականջալուր չեն լինում, ականջ չեն դնում, եւ արդար բացահայտումներ չեն լինում նաեւ իրավապահներ, որոնք թերևս մեղքի բաժին ունեն, հա, այո, դուք մի քանի անգամ նշել եք այդ իրավապահների անունները, բարձրաստիճան իրավապահներ են, նրանք չեն պատժվում։ Ինչից է դա, ինչ եք կարծում, որն է դրա պատճառը։ Ես կարծում եմ, որ իշխանությունները, եւ ոչ միայն այսօրվա իշխանությունները, սովորաբար միշտ այսպեսի վտանգ են տեսնում ազատ լրատվամիջոցների ինստիտուտից եւ լրագրողներից մասնավորապես։ Հիշենք նույն ընտրությունների օրը, տեսեք, նախընտրական շտաբում կաշառք է բաժանվում, եւ լրագրողը իր ներկայությամբ արդեն թույլ չի տալիս, որ այդ պրոցեսը գնա, եւ այնտեղ հասարակության ներկայացուցիչները կամ այդ թեկնածուի ներկայացուցիչները ասում են, գիտեք, այստեղ շատ հանգիստ գործընթաց էր գնում, ինչի՞ եք դուք հրահրում, ես իմ խաթարում այդ հանգիստ գործընթացը։ Կարծես թե ինչ որ շեղումներ են տեղի ունենում, արժեքների վերանայում են տեղի ունենում, եւ դա բնորոշ է իհարկե առաջին հերթին իշխանություններին, հասարակությունը նայում է, տեսնում է ինչպիսին է իշխանությունը, եւ շատ բաներ այդ բարքերից տեղափոխվում են ներքև, ցավոք ներքևից վերև չի գնում, դա վերևից ներքև է գալիս, եւ լրագրողների նկատմամբ այդ վերաբերմունքը հասարակությունը, հասարակության հասարակ քաղաքացին, եթե տեսնում է, որ իշխանավորը թույլ է տալիս այդպիսի վերաբերմունք, նա կարծում է, որ իրան էլ է թույլատրելի, եւ ինքն էլ կարող է անել։ Մինչդեռ ոչ նրանց է թույլատրելի, ոչ նրանց։ Ի վերջո, եթե
այս իշխանությունները առհասարակ որևէ իշխանություն որոշում է երկիրը տանել ժողովրդավարական ուղով, ապա խոսքի ազատությունը դա գլխավոր բաղկացուցիչ մասերից մեկն է։ Կարծում եք այդ գործերն անմիջական անմիջական կապ ունեն, իհարկե։ Ես կարծում եմ, որ դա ուղիղ կապ ունի, եկեք վերհիշենք, Էլեկտրիկ Երևանի հետ կապված քրեական գործը երբ հարուցվեց, 1 տարի 2 ամիս անցավ, որևէ մեղադրանք եւ որևէ կասկածյալ չի եղել։ Հետո տեղի ունեցան սայթաղի եւ խորերացու իրադարձությունները։ Դրանից հետո երկրի նախագահը ներողություն է խնդրում լրագրողներից եւ այն գործով շատ շտապ 4 հոգի ուրեմն մեղադրյալ են դառնում։ Բայց դրանից հետո ոչ մի առաջընթաց։ Այսինքն ինչ որ մի ձև էր պետք անել, որ ահա դե եթե երկրի նախագահը ներողություն է խնդրել, պետք է այստեղ էլ այսպիսի իմիտացիոն տպավորություն է թողում այդ գործընթացը եւ ես իհարկե եթե սխալվեի ներողություն կխնդրեի, բայց կարծում եմ, որ այդտեղ ոչ էֆեկտիվ գործընթաց է գնում եւ հոկտեմբերից մինչեւ հիմա որևէ առաջընթաց, նոր մեղադրյալ, նոր կամ ուրեմն կասկածյալ հայտնի չի։ Եվ եթե այսքան ժամանակ գործ առաջ չի գնացել, մենք իրավունք ենք վերապահում մեզ ասել, որ գործը դոփում է տեղում։ Իսկ դա իշխանության վերաբերմունքն է այդ իրադարձություններին։ Նույն ընտրությունների ժամանակ կրկնում եմ, այն անձինք նույն կոնդի այդ իրադարձությունները, որ տեղի ունեցան եւ թույլ չտվեցին, որպեսզի ազատություն ռադիոկայանի թղթակից ազատ գործի եւ Արարատ Նյուսերի մի կայքի լրագրողը, փաստորեն ստացվում է, որ այդտեղ էլ ինչ որ հիմնավորում են փորձում գտնել եւ համենայն դեպս արդեն հրապարակվել է այդ հիմնավորումը, որ հատուկ քնչական ծառայությունը համարում է այն ինչ որ տեղի ունեցել նախընտրական շտաբում, դա հասկանալի է եւ հա հանրային միջոցառում չի, մինչդեռ եթե դա մասնավոր սեփականություն է, ապա թող այդ նախընտրական շտաբ պաստառը եւ այլն չկախեն եւ հանրային վայր դրանից չսարքեն, թե չէ ստացվում է, որ ով որ գնում է այնտեղ գումար ստանալու, նա ազատ մուտք ունի, իսկ այն իսկ լրագրողը, որը որ ուզում է այդ գործընթացին ականատես լինի եւ փաստերը արձանագրի, նա խախտում է, որ այդպես չի լինում։ Նախընտրական շտաբ պաստառով այդ վայրը, այդ մարդիկ դարձրել են հանրային հետաքրության վայր, իսկ ինչը որ հանրային հետաքրության վայր է, դա լրագրողի լուսաբանելու ուրեմն տեղ է։ Նույնը ես մի քանի տարի առաջվա օրինակ բերեմ, Արմենիա Մարիո Թյուրանոցի հետ կապված, ես լավ հիշում եմ, դրսի սրճարանում, երբ մի քանի հայտնի ուրեմն այսպես օլիգարխ բարը չօգտագործեմ, գործարանը սեփականատեր էր, հա, դստաց կարևոր հարցեր էին քննարկում եւ Ամեկ Պլյուսի եւ Ազատություն ռադիոկայանի թղթակիցները փորձում էին նկարահանել, նույն ֆիզիկական բռնությունը կիրառվեց նրանց նկատմամբ, ասում են, որ սա մասնավոր տարածք է, դրսում նստած մարդիկ ինչ մասնավոր տարածքի մասին կարող է խոսք լինել, բանավանդ որ օրենքով էլ նախատեսում է, որ այն ժամանակ է նկարահանում արգելում, երբ որ անձը ձեռնարկել է բոլոր հնարավոր միջոցները, որպեսզի տեսանելի չլինի, հեռու լինի աչքից եւ այլն։ Սրճարանում նստած մարդուն նկարահանելը ամենևին էլ չի նշանակում, որ ուրեմն մասնավոր տարածք են լրագրողները մեր խուժել եւ կարծես թե հետո միայն հասկացան մեղավորները եւ ներողություն խնդրեցին, բայց գիտեք, ամեն անգամ այսպես լրագրողական գործունեությունը խոչընդոտելով եւ ներողություն խնդրելով, կարծես թե իրավիճակը չի շտկվում, որովհետեւ պետք է իսկապես պատասխանատվության ենթարկվեն։ Այդ կոնդի կանայք պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Էլեկտրիկ Երևանի իրադարձությունների լրագրողների գործունեությունը խոչընդոտող բոլոր իրավապահները, ոստիկանները, այդ թվում նաև բարձրաստիճան պատասխանատվության պետք է ենթարկվեն։ Եվ դրանից հետո արդեն կարելի է ասել, որ պետությունը հոգ է տանում եւ բարենպաստ պայմաններ է ստեղծում, որպեսզի կայանա այդ 4-րդ իշխանություն հասկացությունը եւ լրագրողները ազատ գործեն։ Ցավոք, եւ Freedom House-ը եւ լրագրողներ առանց սահմանների կազմակերպությունը նշում է, որ ամբողջ աշխարհով մեկ է հիմա
այդ հետընթացը նկատվում։ Այո, փոքր ազատություն։ Եվ հարցը առաջանում, միգուցե իսկապես քաղաքակրթությունը մտածում է, թե բավականաչափ ուշադրություն է արդեն դարձրել այդ իրավունքին, եւ այլևս դա այսպես մեծ հոգացության կարիք չունի։ Մինչդեռ դա այդպես չէ, այդ իրավունքը եւ առհասարակ իրավունքները ամենօրյա պաշտպանության կարիք ունեն։ Ես միշտ ասում եմ, որ սկուտերի վրա խոսքի ազատությունը ոչ մեկը չի բերելու մեզ բոլորիս տա, դրա համար պայքարել է պետք, դրա համար աշխատել է պետք եւ պահանջատեր է պետք լինել։ Եթե զուտ լուսաբանումը վերցնենք այս արտակարգ իրավիճակներից զատ, այստեղ ինչպեսին է իրավիճակը ձեր գնահատականը։ Գիտեք, դա մենք էլ շուտ վարից արդեն նկատել ենք եւ միջազգային կառույցներ իրենց դիտորդական առաքելությունը իրականացնելիս ընդգծում են, որ ասենք նույն ընտրությունների ժամանակ, ընտրարշավի ժամանակ լուսաբանումները բավականին այսպես հավասարակ շրված են լինում, համենայն դեպս լրատվամիջոցները ձգտում են դրան, մեկին մի քիչ շատ է հաջողվում, մեկին մի քիչ քիչ, բայց ընդհանուր պատկերը բավականին լավ է, եւ հարց է առաջանում, թե ինչու դա հնարավոր չի առօրյայում։ Եվ այդ հարցը մեր հանդիպումների ժամանակ նաև ԵԱՀԿ դիտորդական առաքելության ներկայացուցիչներ էին ինձ տալիս, դրա պատասխանը ակնհայտ է միջայլոց, շատ խորը արմատներ այդտեղ փնտրել երիտե իմաստ չունեն, բոլորը գիտեն, որ նախընտրական քարոշչության ժամանակ բոլոր հեռուստաընկերությունները մասնավորապես ուրեմն դիտարկումների տակ են գտնվում, թե միջազգային առաքելությունների, թե տեղական լրագրողական կազմակերպությունների կողմից, եւ ակնհայտ է, որ այդտեղ որևէ կողմնակալություն, մանավանդ բացահայտ, դա քննարկման առարկա է դառնալու, դա ազդելու է իրենց իմիջի վրա եւ այլն։ Զեկույցներում է արտացոլվելու եւ կարծում եմ, որ այդ ամենագլխավորը, այդ ամենից խուսափելու համար հենց իշխանությունները ամեն ինչ անում են, որպեսզի այդ հավասարակշռությունը պահպանվի։ Եվ նաև այն հանգամանքը, որ հենց կարգավորող մարմնի վրա, հեռուստատեսության եւ ռադիոյի ազգային հանձնաժողովի վրա է դրված մոնիտորինգի պարտականությունը նաև, հա, երկրի ներսում, այդ ամենը զգաստացնում է։ Իսկ առօրյայում այդպիսի պահանջ ոչ իշխանությունների կողմից, ճիշտ հակառակը, չեմ կարծում, որ իշխանությունները օբյեկտիվություն պահանջեն լրատվամիջոցներից, բոլոր հեռուստաընկերությունները կամ դրանց ճնշող մեծամասնությունը շատ լավ գիտի իրենց չափաբաժինը, ինչքան կարելի է քննադատել իշխանությունները, ինչքանով իրականությունը կարելի է նայել այսպես քննադատական հայացքով, եւ ինչքանով է պետք կանաչ այկներեք վարդագույն ակտուսերով նայել, ու երբ ամենակարևորը, մի խոսքով, եթե այդպիսի պահանջ լիներ առօրյայում, իհարկե ես կարծում եմ, որ պրոֆեսիոնալիզմը համենայն դեպս հեռուստաընկերությունների կբավարարեր այդ հավասարակշռությունը, հավասարակշռությունը, օբյեկտիվությունը պաշտպանելու, բայց այնտեղ լրիվ ուրիշ չափանիշներ, լրիվ ուրիշ պահանջներ են ներկայացվում, եւ դրանք բոլորիս հայտնի են, երկիրը փոքր է եւ լրագրողական համայնքը էլ ավելի փոքր է, ինչքան էլ փորձեն այդ պահանջները պահեն, միայն այսպես ասեմ, ինչքանը որ էկրանում երևում է, սա է հեռուստաընկերությունը, ոչ, այնտեղ բազմաթիվ ստորգետնյա process-ներ են գնում, եւ բայց այս լրագրողական միջավայրում այնուամենայնիվ այդ ամեն ինչը հայտնի է լինում հանդիպումների ժամանակ, քննարկումների ժամանակ, եւ ուղղակի մենք կարող ենք ասել, որ եթե միջավայրը ազատ լինի, եթե պահանջը լինի այնպիսին, որ լրատվամիջոցները իսկապես պետք է գործեն ինքնուրույն եւ պետք է կայանա այդ չորրորդ իշխանություն ասածը,
Դա մի բան է, իսկ մենք շատ լավ գիտենք եւ մենք ենք տեստում եւ միջազգային կազմակերպությունների գնահատականն է այդպեսին, որ հերարցակման ոլորտը մեզանում ամենևին ոչ միայն անազատ է ամբողջությամբ։ Տպագիր մամուլը իր փոքր տպաքանակներով գրեթե դեր չի խաղում, բայց իր կայքերով այնուամենայնիվ որոշ լսարան ունի, բայց բաժանված է տարբեր քաղաքական եւ տնտեսական ճամբարներին եւ ավելի շատ այդ շահերն է սպասարկում, քան հանրային շահը։ Եվ մեզանում ազատը եւ դա նույնպես համընկնում է մեր գնահատականները միջազգայինների հետ, ազատը նարցանց դա ծամիջստը։ Այդ դրա մասին եմ ուզում հարցնել, պարոն Մելիքյան, եթե օրինակ միջազգային կազմակերպությունների հենց Freedom House-ի գնահատականով ազատը ինտերնետը, ինչն է խանգարում, հա, սփռումը փոքր է, վախը քիչ, այս բանն է գործում, սկզբունքն է գործում։ Նախ սկսենք նրանից, որ այն process-ները, որոնք որ արկա են, ասենք, նույն տպագիր մամուլի հետ կապված, այն վերահսկողությունը, որը որ իրականացվում է հերարցակման ոլորտում, դա կամաց-կամաց սկսվում է տարածվել նաև արցանցի վրա։ Այսինքն այդ ռեգրեսիվ տենդենսը, այո, պաստորեն, ինչքանով որ մեծանում է լսարանը արցանց դատվամիջոցների, այնքան բարձրանում է հետաքրությունը տարբեր քաղաքական և օլիգարխիկ շրջանակների այդ դատվամիջոցների նկատմամբ նույնպես, և նրանց նույնպես առաջարկություններ են անում, որից որ դժվար է հրաժարվել։ Եվ ասեմ նաև, իհարկե այնտեղ նայում են, թե ով ինչ տեղ է գրավում տարբեր ռեյտինգային չափումներ անելուց, բայց կա նաև այդ գնահատականների ռեգրեսիվ միտումը։ Նույն Freedom House-ը մի քանի տարի առաջ ազատ համարելով մեր ինտերնետ հրատարակությունները, տարիս էր ասենք 28 բալ, վերջին գնահատականով դեռևս ազատների շարքում է, բայց արդեն 30 է, այսինքն ևս մեկ քայլ և նրանք արդեն հայտնվում են կիսազատների շարքում։ Այնպես որ այստեղ էլ ռեգրեսիվ միտում կա, և եթե այդ միտումը շարունակվի, մենք կդադարենք ասել, որ ուրեմն ինտերնետ պորտալները նույն ազատ են։ Հիմա իհարկե կարծում եմ, որ միգրացիա ամեն դեպքում տեղի է ունենում հեռուստատեսությունից դեպի ինտերնետ կայքեր, խոսքս լսարանի մասին է։ Մյուս կողմից մենք պետք է հաշվի առնենք, որ Հայաստանում բնակչության 30%-ից ավելը աղքատ է, իսկ աղքատ մարդիկ սովոր են և սոցիոլոգիական հարցումներ են ցույց տալիս, որ նրանց համար դեռևս հեռուստատեսությունը մնում է ինֆորմացիայի համար մեկ աղբյուր, պլյուս դրան միջին խավի մի մասն էլ իհարկե եթերային հեռուստատեսության հույսին է հիմնականում, և ստացվում է, որ մոտ կեսը բնակչության այն լսարանը իհարկե տարեց տարի պակասում է, և դա բնական process է, դա միայն մեր մոտ չի, առհասարակ աշխարհով մեկ դա այդպես է գնում, խոսքս իհարկե ավելի շատ զարգացած կամ, չգիտեմ, հետ նաև արևելյան Եվրոպան և հետխորհրդային երկրներն, այդպիսի մի մեծ հետազոտություն էր իրականացում, և մենք մասնակցում ենք դրանում, 60 երկրներում այդ թվայնացման գործընթացը ուսումնասիրվում էր, այնտեղ ակնհայտորեն երևում է, որ աուդիտորիան, լսարանը հիմնականում այսպես միգրացիա է կատարում դեպի ինտերնետ պորտալ։ Հայաստանում էլ եք դուք տեսնում այդ միտումը։ Այո, դա ակնհայտ է, ավելին մանավանդ միջին և միջինից մի քիչ բարձր խավ, առհասարակ չի պատկերացնում ոնց կարելի է դիտել հեռուստատեսությունը, որովհետև մեծ հաշվով այնտեղ որևէ բան չի մնացել, ինչը չի կարելի ինտերնետում անել, և զարմանում է, երբ որ մենք, ես ասում եմ, որ այնուամենայնիվ մեր բնակչության մոտ կեսը հեռուստացույց է նայում, իրանք շատ դժվար են դրան հավատում։ Ի դեպ, իմաստ ունի նմանատիպ հարցում անցկացնել, երևի թե մենք
զբաղվենք դրանով, որտեվ վերջին հարցումը մի 2-3 տարի առաջ էր անցկացում, այն ժամանակ մինչև 80% էր։ Հիմա պատկերը թերևս փոխված կլինի, պետք է թարմացնել։ Շնորհակալ եմ, պարոն Մելիքյան, ես հիշեցնեմ, զրուցում էինք Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի ղեկավար Աշոտ Մելիքյանի հետ։ Ես շարունակ